երգչուհի Սիրուշան Instagram-ի էջի սթորի բաժնում հայտարարություն է տարածել, որտեղ մասնավորապես ասվում է. Այսօր ժամը 18:00-ին Ֆրանսիայի հրապարակում միանալու եմ մեր հայրենակիցներին։ Միասին երգելու ենք, սակայն այս անգամ ոչ բեմից։ Ձեզ հետ վերցրեք որևէ փափուկ բան, որի վրա կկարողանաք հատակին նստել։ Կհանդիպենք հրապարակում, ասված է հաղորդագրության մեջ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Take the bus.